Դուք դիտում եք Զինուժի հատուկ թողարկումը բար երեկո։ Արցախյան պատերազմի զարգացումների մասին պատմող հիմնական թեմաներին ծանոթացեք նախ համարով։ Արցախյան ռազմաճակատի բոլոր ուղություններում մարտերը շարունակվում են, օպերատիվ մարտավարական իրադրությունը հայկական ստորաբաժանումների վերահսկողության տակ է։ Առաջնագծում մարտական ոգին բարձր է, տրամադրությունը հաղթական։ Ռեպորտաժ Արցախյան ռազմաճակատի հյուսիսային ուղությունից։ Կյանքը Արցախում շարունակվում է, հրթիռակոծվելուց հետո Շուշիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում կայացել է առաջին հարսանիքը։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ։ Aliyev the aggressor. Ես եմ լինելու ձեզ հետ միասին, հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես Արցախյան ռազմաճակատում մարտերը շարունակվում են։ Հակառակորդը ճակատային գծի բոլոր ուղություններով կրկին փորձում է հրետակոծություններով ուղեկցվող հարձակումները։ Սակայն Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հաջողությամբ կասեցնում են թշնամու հարձակողական գործողությունները, վերահսկողության տակ պահելով օպերատիվ մարտավարական իրադրությունը։ Հայերենական պատերազմի 29-րդ օրը հայկական ստորաբաժանումները կարողացել են ոչնչացնել թշնամու մեծականակ ուժը և զրահատեխնիկան։ Օրվա երկրորդ կեսին Պաշտպանության բանակը խոցել է նաև ադրբեջանական TOS-1 ծանր հրետանային համակարգը։ Մարտերն այս պահին նույնպես շարունակվում են։ Սա այն բնակավայրերն են, որտեղ վերջին 2-3 օրերի ընթացքում ընթանում են դիվերսիոն խմբերի չեզոքացման աշխատանքները, և այդ աշխատանքները շարունակվում են մինչ այսօր, մինչ այս րոպեին։ Սա այն բնակավայրերն էին, որոնք մի քանի օր առաջ մաքսիմում հարձակողական պոտենցիալի ժամանակ Ադրբեջանի զինվաճառները ձգտել էին հասնել Բերձոր և հետ են մղվել այս ուղություններից։ Սրանք այն ուղություններն են, որտեղ ակտիվ մարտական գործողությունները շարունակվում են այս պահին էլ և նախորդիվ օրերին էլ։ Օջախային մարտեր հիմնականում։ Սա այն մաքսիմում, ուրեմն ուղենիշային բնագիծներ, որտեղ Ադրբեջանի զինվաճառները փորձել էին դուրս գալ մինչև Հայաստանի Հանրապետության սահման, որտեղ այս պահին էլ շարունակվում են ընդհանուր մարտական գործողությունները։ Կարմիրով նշված ամբողջ հատվածը Ադրբեջանի զինվաճառի վերահսկողության տակ թեգուս ժամանակավոր գտնվող տարածքներն են՝ հարավում և հյուսիսում, և սա հյուսային հատվածն է։ Իսկ ընդհանուր քարտեզի վրա ամբողջական երևում է այս հատվածը։ Արաբոթյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրեր, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարարել, պատերազմը ստմնական է։ Գնանք։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանատունը այսօր ահազանգեց Բաքվում ԱԲԵԿ-ական հավանական հարձակումների մասին։ Դեսպանատան տարածած հայտարարության համաձայն ամերիկյան դիվանագիտական ներկայացության ստույգ տեղեկություններով Միացյալ Նահանգների քաղաքացիներին ու այլ օտարերկրացիների համար առկա է վտանգ ԱԲԵԿ-ական հարձակումների և առևանգումների ենթարկվելու JW Marriott Upsher-ում և այլ հյուրանոցներում։ Դեսպանատունը հորդորել է Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին զգուշություն և զգոնություն հանդես բերել այն վայրերում, որտեղ ավանդաբար հավաքվում են օտարերկրացիները, նաև խուսափել մարդկանց կուտակումներից, ուշադրություն չգրավել,
հետևելի անցումներին։ Այս ահազանգում, ինչպես տեսանք, ոչ մի բառ չկա հայերի մասին, բայց քանի որ Ադրբեջանի իշխանության եւ դրա հրահանգները սրբորեն են կատարվում լատվամիջոցների աչքին, ամենուր հայերի ուրվականն են երևում եւ ոչ մի չարանեկ դիտավորություն առանց հայերի չի կարող տեղի ունենալ։ Ադրբեջանական մամուլը խոշոր տարրերով վերնագրել սփռեց համացանցով մեկ, իբր թե հայերը Բաքվում ահաբեկչական գործողություն են ծրագրում։ Պարզվում է, այս հայտարարությունը երկրորդում է Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության ունեցած տեղեկություններին, թե իբր հայկական հատուկ ծառայությունները հայկական բանակի իբր անհաջողությունները փորձում են փոխհատուցել ադրբեջանական խոշոր քաղաքներում, մարդկանց հավաքավայրերում, հասարակական տրանսպորտում ահաբեկչական սադրիչ եւ խափանար գործողություններով, դրանով իսկ կրկնելով, ի դեպ, այս մասը հատկապես ցավեշտական ցինիզմ է։ Մեջբերում եմ 1980-ից 90-ական թվականներին ահաբեկչական նենգ եւ անմարդկային գործողությունները Բաքվի եւ այլ խոշոր բնակավայրերի անմեղ բնակչության դեմ, եւ սա դեռ ամենը չէ։ Սեփական հանրության բանականությունը մթագնելու միտված այս կեղծարարության ճաշին որպես աղանդեր, Բաքվի միապետի քարոշչամեքենան փորձել է ամեն դեպքում մի ուրախ լուր հաղորդել իր հպատակներին եւ ներկայացնել կադրեր հայկական ռազմական ինքնաթիռի խոցումից, բայց ավաղ Ադրբեջանի մեդիա աշխարհների հնամանություն այս անգամ էլ բարձրության վրա չէր։ Կարող են գոնե համակարգչային ծրագրով աղավաղել 2005 թվականի Միացյալ Նահանգներում ավիաշոուի ընթացքում տեղ ունեցած ավիաավթարի կադրերը, որպեսի վարկյանների ընթացքում չբացահայտվեր պարզունակեղծարությունը։ Հիմա մնում է ավելի մեծ սուտ մոգոնեն, թե ինչպես իրենց հզոր հակաօթայինները հաջողացրել են խոցել ինքնաթիռ Արցախի երկնքում, որը ոչ ավել ոչ պակաս իր թռիչքը ավարտել էր 15 տարի առաջ օվկիանոսի մյուսապին։ Absolutely. Արման Բայրամյան, Զինուշ։ Այս օրերին մեր պատմության էջերը համալրվում են նոր հերոսներով, նրանց սխրանքների եւ մարտական փայլուն գործողությունների մասին պատմող փաստերով։ Առաջնագծում կրվող քաջարի մարտիկները յուրաքանչյուր օր ու ժամ իրենց գրագետ մարտավարությամբ, վճռական քայլերով եւ խիզախությամբ վերստինապացուցում են, որ հայոց բանակի հաղթական ու մարտական ոգին կոտրել հնարավոր չէ։ Պաշտպանության բանակի մեր գործընկերներն են զրուցել Արցախյան ռազմաճակատի հյուսիսային ուղությամբ մարտ վարող մերօրյա հերոսների հետ։ Անձնակազմս գերազանց վիճակում է։ Երեխեքի տրամադրությունը լավ է։ Ամեն ինչ շատ պարզ է։ Մենք մեր հողն ենք պաշտպանում, մեր տունն ենք պաշտպանում։ Այսի շարունակվելու այնքան, մինչև իրանք չհանձնվեն։ Այդքան բան։ Այսին շատ լավ է դրամադրությունը, ամեն ինչ լավ է։ Արդեն սովորել եք այս ամեն ինչին միշտացել։ Դուխներս լավ է։ Հաուր չէ, հազա։ Գրելու ենք էլի, ոնց որ մեր բանը, ծնողները, մեր պապերը մեզ օրինակ են ծառայել, որ պատերազմ պետք է գրալ դուրս գանք։ Նույնը մենք ինչ կոպիտ ասած իրանց գործը մենք շարունակում ենք նույն մարտական ոգով, նույն աշխարհահայացքով։ Այլ ուրիշ տարբերակ չկա։ Ոնց որ մեր մանտանը ասա, մեր պապերից եկած գործը շոնակը մանք ու միշտ դուխով ենք, մեր դուխը միշտ տեղմա։ Ամեն ինչ էլ շատ լավ ստացվում է, ոչ ինչ պրոբլեմ է, չէ, նույնիսկ հետաքրքրության ժամանակ մեր խնդիրը կատարենք։ Հստակ գիտենք, որ մենք մեր գործը անում ենք, մեր խփացը գնում է, տոշնի գնում է, այդքան բան։ Այսպես պայելու եք, ոնց որ հիմա։ Այսպես միշտ
Արցախ աշխարհի հարատևության եւ կյանքի շարունակության բացառիկ իրողության մասին է պատմում մեր հաջորդ տեսանյութը։ Չնայած Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիային, կյանքն ազատ Արցախում շարունակվում է։ Ադրբեջանական երկու հրթիռներից վիրավորվելուց հետո Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում այսօր կայացել է առաջին պսակադրության արարողությունը։ Ողորմյա, Տեր ողորմյա, օրդնյա Քրիստոս Աստված մեր։ Բարգես են ամենայն որոգայթի Սատանայի, եւ քեզ վայել է փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Որդիակիմ, Փեսահովիկ, Խոստանում ես բոլոր պարագաններում մինչև մահ Տեր եւ պաշտպան լինել այս օրիորդին, որ կինդ պիտի լինի եւ հավատարմությամբ սիրել նրան։ Խոստանում եմ։ Եվ դու դուստրիմ հարս Մարիամ, խոստանում ես բոլոր պարագաններում մինչև մահ Տեր եւ հնազանդ լինել այս պարոնին, որ ամուսինդ պիտի լինի եւ հավատարմությամբ սիրել նրան։ Խոստանում եմ։ Եվ ճշմարիտ խոսքովդ հաստատեցիր այն, ասելով Աստուծո միացրածը մարդիկ թող չբաժանեն։ Սիրելի Հովիկ, սիրելի Մարիամ, ես շնորհավորում եմ սրտանց։ Այս սուրբ տաճարի մեջ, չնայած վիրավոր է տաճարը, բայց ինքը մնում է միշտ սուրբ, ձեր ամուսնությունը հաստատվեց։ Հաստատվեց այստեղ եւ հաստատվեց որպես ճշմարիտ մի սրբություն, մի եկեղեցի։ Այսօր կառուցեցիք մի եկեղեցի, որը պետք է ծաղկի, զորանա, մեծանա ձեր զավակներով, ձեր թորներով ու ծորներով։ Բանակի հաջողություններն ու հաղթանակները, որ ամեն օր մենք տագնապար սպասում ենք այդ հաջողություններին, նաև մի մեծ դերակատարել համախմբել մեր ամբողջ ժողովրդին։ Այսօր աշխարհի բոլոր անկյուններում սփռված մեր ժողովուրդը բոլորը կարծեք թե մասնակից են յուրովի։ Եվ դա աննախադեպ է, դա փայլուն է ջերակրելու մեր ժողովրդի, մեր ազգի պատմության տարեգրությունում։ Ես կոչ եմ անում նաև մեր ամբողջ ժողովրդին, մեր երիտասարդությանը, Սփյուռքում, Հայաստանում, Արցախում, տղեկ ջան, հայրենիքը ձեր կարիքը ունի։ Շարունակում ենք թողարկումը։ Ինչպիսին է տրամադրությունը մայրաքաղաք Երևանում, ինչ խոսքերով ու կոչերով են մեր քաղաքացիները ոգեշնչում առաջնագծում կռվող մարտիկներին։ Պարզել է Ներսես Իվանյանը։ Գիտեք, այդ որ գնում եք փողոցներով ու տեսնում եք ջահելները, որոնց շատ անգամ մենք ասում ենք, «Այ, ջահել են, սենց արեցին»։ Գիշերներով կանգնում են, հավաքում են, արկղերի մեջ դասավորում են, դա ինչ է, ինչի մասին է խոսում։ Բոլորս հոգով Արցախ ենք, բոլորս միշտ կանգնած ենք այնտեղ ու բոլորս էլ համոզված ենք, որ հաղթելու ենք անպայման։ Մենք բոլորս հավատում ենք ու ամեն ինչ անում ենք մեր ուժերի սահմաններում, որպեսզի դա տեղի ունենա։ Մենք հաղթելու ենք, պետք է հաղթենք, ինչ չտարան, ես գնացեք գրվել եմ, ասում մեկ ասացել գնալու է։ Հաղթանակը անպայման մեզի է, քանի որ ադ ինչ որ գլսենք կոր երաշտացություններին եւ այլն, մեզի երանթ են տալիս եւ այլն։ Տղեկը թող իմանա, որ ստը մենք 100% կայնացենք, միջևերջ եթալու ենք։ Երկրորդ գից կլինի, երրորդ գից կլինի, պետք լինի մենք կգնանք։ Բոլորի սիրտն է ցավում, եթե որ ամեն առավոտ բացում ես լուրերը այն հույսով, որ այսօր մենք կհաղթենք, մի օր այդ օրը գալու է։ Պետք է հաղթենք։ Կամ ես կոմ, կամ են կոմ, կամ մահ, կամ ազատություն։ Մեր զինվորների առաջ խոնարհվում ենք, շնորհակալ ենք, մեր կյանքով ենք պարտական։ Ինչ ասենք, հպարտենք։ Շատ, շատ։ Ուղի խոսքեր չունենք։ Փառք ու պատիվ մեր զինվորներին եւ խորի խոնարհումս մեր բոլոր հերոսներին, ովքեզ ու։ Իսկապես բոլորը հերոս են։ Մեն հայ պետք է
մասնակցեի եւ ամեն ինչ անի որ շահենք։ Իրանք թող իմանան, որ մենք ստեղ կանգնած ենք իրանց թիկունքին, ինչ էլ որ լինի, մենք սպասում ենք իրանց առողջ ու հաղթական։ Հաղթելու ենք, ազգովի պետք է համախմբված լինենք։ Ստղայս կանչել են, բայց ընկամատից զանգել են, չեն կանչել։ Ասել են կզանգենք, կգաք։ Հիմա ամեն օր սպասում ենք ամեն ժամ։ Ես վախով, բայց ինքը շատ դուխով։ Ես համոզված եմ, որ մենք հաղթելու ենք, ես համոզված եմ մեր սիմվոլներին, ես հպարտանում եմ ժողովրդով ու գիտեմ, որ մենք հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Ուժեղ եղեք, ձեր ցավը տանեն։ Հաղթանք։ Այո։ Մեր այսօրվա հերոսական գոյամարտի մեջ, մեր այսօրվա ավարայի Սարդարապատի ճակատամարտում կրվում վստահ եմ, որ հաղթելու ենք։ Ժառանգել ենք հերոսամարտը դարեր ի վեր։ Պայքար չարի, պայքար կեղծիքի, պայքար բռնության դեմ։ Մեր պայքարը օրհնյալ է, արդար է, իրավաց է, ուստի հաղթելու ենք եւ այս պայքարում ակնկալում ենք բոլորիս միասնությունը, բոլորիս մասնակցությունը, մեր ողջ հոգևոր, մտավոր, ֆիզիկական ներուժի ներկայությունը առաջ Աստված։ Այսօր հայրենիքը բոլորիս կարիք ունի։ Միջազգային կոշտ արձագանքը թուրք-ադրբեջանական ահաբեկչական գործողություններին տարբեր կառույցների դատապարտող խիստ քննադատությունները օրեցօր ավելանում են, ակնհայտ մատնանշելով, որ Ալիև-Էրդողան ագրեսոր զույգը կատարում է հնարավոր բոլոր ռազմական հանցագործությունները։ Անդրադարձ միջազգային մամուլի գլխագրերում տեղ գտած Արցախյան մարտերին առնչվող հրապարակումներին եւ աշխարհի տարբեր անկյուններում անցկացվող բազմամարդ ցույցերին։ Կանադայի տարբեր բնակավայրերում տեղի հայերը բողոքի ակցիաներ են անցկացրել։ Օտտավայից մինչև հեռավոր Կալգարի հայերը դուրս են եկել փողոց իրենց բողոքի ձայնը բարձրացնելու Թուրքիային զենք մատակարարելու դեմ։ Նրանց պահանջներից է նաև Արցախի անկախության ճանաչումը։ Գլխավոր ցույցն անցկացվել է Օտտավայի խորհրդարանի շենքի մոտ։ Սիդնեյի կենտրոնական բիզնես շրջանում բազմամարդ ցույց է անցկացրել նաև Ավստրալիայի հայ համայնքը, գրում է Greek City Times-ը։ Ագրեսորին իր անունով չկոչելը եւ չդատապարտելը, հատկապես երբ ռմբակոծում են քաղաքացիներին ու բացահայտ էթնիկ բնաջնջմամբ սպառնում, միայն խրախուսում է նրան շարունակելու ռազմական հանցագործությունները, նշել է Ավստրալիայի հայդատի հանձնախմբի ղեկավար Հայկ Կայսերյանը, ընդգծելով. Ավստրալիան պետք է կողմ լինի ժողովրդավարությանը, ինքնորոշմանը եւ ազատությանը։ Հիշեցնենք, որ Ավստրալիայի նոր հարավային Ուելս նահանգի օրենսդիր մարմինը ճանաչել է Արցախի անկախությունը։ Հայերը փակել են Ֆրանսիան Իսպանիային միացնող A7 մայրուղին։ Նրանք երկու ուղղություններով բաց են թողել մեկական գծեր շտապօգնության մեքենաների համար։ Ակցիայի մասնակիցները պահանջել են, որ Իսպանիան ճանաչի Արցախի անկախությունը եւ դադարեցնի զենքի վաճառքը Թուրքիային։ Մեկ ամիս է, ինչ Ադրբեջանն ու Թուրքիան պատերազմում են Արցախում, հրթիռակոծում խաղաղ բնակիչներին, եկեղեցիներն ու իրականացնում հնարավոր բոլոր ռազմական գործողությունները։ Այդ մասին Facebook-յան իր էջում գրել է ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը, կոչանելով Վաշինգտոնին ճանաչել Արցախի հանրապետության անկախությունը։ Մենք չենք կարող թույլ տալ, որ պատմությունը կրկնվի, եթե Ադրբեջանն ու Թուրքիան որոշել են պատերազմ սկսել։ Միացյալ Նահանգները, Միսկի խումն ու միջազգային համայնությունը պետք է հստակ հասկանան, որ նրանք չեն հասնի այս նպատակին։ Ալևին եւ Էրդողանին պետք է հասկանան, որ եթե նրանք շարունակեն այդ պատերազմը, կլինեն հետևանքներ։ Միացյալ Նահանգները դիտորդի դերում չի մնա։ Ես կանած եմ Հայաստանի կողքին, ես կանած եմ Արցախի կողքին։ ԱՄՆ կոնգրեսական Աննա Էշուն եւս միացել է իր գործընկերներին եւ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմին կոչարել Մագնիցկու ու պատժամիջոցներ կիրառել ադրբեջանցի այն պաշտոնյաների նկատմամբ, որոնք պատասխանատվություն են կրում Արցախի ժողովրդի դեմ ագրեսիայի համար։ Կոնգրեսականը մասնավորապես նշել է, որ ադրբեջանի հարձակումն Արցախի վրա զուգորդվել է բնակավայրերի շարունակական հրթիռակոծմամբ եւ կասետային զինամթերքի կիրառմամբ։ Ադրբեջանի պաշտոնական դեմքերը պետք է պատասխանատվության ենթարկվեն Արցախի խաղաղ բնակիչների դեմ ձեռնարկած գործողությունների համար։ Նիդերլանդների խորհրդարանի ներկայացուցիչների պալատի անդամ Սադետ Կարաբուլութը Թվիտերի իր էջում ներկայացնելով Human Rights Watch-ի հրապարակումը անընդունելի է որակել Ադրբեջանի կողմից Արցախի ուղղությամբ կասետային զինամթերքի կիրառումը եւ իր երկրի կառավարությունը կոչարել կոտրել լռությունը, քայլեր ձեռնարկել Ադրբեջանին եւ Թուրքիային կանգնեցնելու համար։
Կանադական Bombardier Recreational Products-ը դադարեցնում է ավիաշարժիչների մատակարարումը Թուրքիային։ Այս մասին տեղեկացնում է CBC-ն։ Կանադական ընկերությունը նշել է, որ միայն վերջերս է իմացել, որ շարժիչներն օգտագործվում են ռազմական անօթաչու թռչող սարքերի, մասնավորապես Bayraktar ATS-ների վրա։ Ավելի վաղ Կանադայի արտաքին գործերի նախարար Ֆրանսուա Ֆիլիպ Շամպայնը հայտարարել էր Թուրքիային ռազմական սարքավորումների մատակարարումը կասեցնելու մասին։ Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն էլ շեշտել էր, որ Կանադան պետք է պարզի, թե ինչպես են Թուրքիային մատակարարված ռազմական սարքավորումները հայտնվել Ադրբեջանում։ Հովանես Պարաշյան, Զինուշ։ Զինուշի հատուկ թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։